Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, ես արդեն հասել եմ Ազգային ժողովի ընդունարան, սենց անեմ, որ երևա, պարզվեց սելֆի ստիկս մի քիչ այդքան էլ լավ վիճակում չի գտնվում։ Հիմա քիչ անց ես արդեն կապ կհաստատեմ, որպեսզի ինձ «Պատիվ ունեմ» խմբակցությունի պատգամավորներից ինչ-որ մեկը անցագիր իջեցնի, և ես կմտնեմ Ազգային ժողով։ Ընդհանրապես այս հանդիպումները, կարծում եմ, ավելի հաճախ կլինի, ըստ այս հանդիպման, կախված այս հանդիպման արդյունքներից։ Ես այսօր եկել եմ, որպեսզի հանդիպեմ Ազգային ժողովի երեք պատգամավորների հետ։ Դա Աղվան Վարդանյանն է, Ագնեսա Խամոյանն է, Արտուր Խաչատրյանն է։ Հիշեցնեմ, որ 2021 թվականին այս թվարկած երեք պատգամավորները ձայն ստացան, քվե ստացան, հանրությանը, ընտրողներին ասելով, որ կրելու ենք, որ գալու ենք Նիկոլին հեռացնենք և այլ տենց խոստումներով։ Հիմա 4 տարվա մեջ առաջին անգամ Նիկոլին հեռացնելու շուրջ ռեալ իրական քայլ է արվել, իմպիչմենտի նախաձեռնություն է ներկայացվել, վարչապետին անվստահություն հայտնելու նախաձեռնություն կա, ներկայացրել է «Պատիվ ունեմ» դաշինքը, թեկնածուն Մասիսի համայնքապետ Դավիթ Համբարձումյանն է, շատ կարգին մարդ, լավ հայ, և այդ նախաձեռնությանը այս պահին միացել են իրենց ստորագրություններով վեց պատգամավոր, դա «Պատիվ ունեմ» խմբակցության պատգամավորներն են։ Այս պահին նախ վարչապետին անվստահություն չեն հայտնել երկու խմբակցության պատգամավորներ, դա Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունն է և Հայաստան խմբակցությունն։ Այս երկու խմբակցություններն են, որ չեն հայտնել, որ չեն վստահում Նիկոլ Փաշինյանին, այտենց նախաձեռնությամբ հանդես չեն եկել։ Հիմա քանի որ նշածս երեք պատգամավորների մասով ես ունեմ հրապարակային հարցազրույցներից իրանց կտորներ, որտեղ նրանք հրապարակային հայտարարել են, որ միանալու են այդ նախաձեռնությանը, ստորագրությունը դնելու են այդ նախաձեռնության տակ, ես որոշեցի այցելել մեր պատգամավորներին, ընդդիմադիր ձայներ ստացած պատգամավորներին և այդ ձևաթուղթը վերցնելով, այդ փաթեթը փաստաթղթերի վերցնելով «Պատիվ ունեմ» խմբակցությունից, նրանց տալ, որպեսզի նրանք ստորագրեն։ Այս պահին ես գտնվում եմ Բաղրամյան պողոտայում, ես մեն-մենակ եմ, ոչ մի մարդ ես խնդրեցի, որ հետս չգա, չնայած շատ էին մարդիկ, ովքեր ասում էին, որ ուզում են գանք, ցանկանում են գանք, պարոն Մալյան և այլն, բայց կարիք չեմ տեսնում, որ մարդկանց գործերից կտրեմ անելու համար մի բան, որը ինքս մենակ կարող եմ անել։ Հետևաբար մնացածը արդեն ընթացիկ հետևեք էջին։ Հիմա անջատում եմ լայվը, արդեն պետք է մտնեմ ընդունարան, հանձնեմ փաստաթղթերս, որպեսզի մուտք գործեմ Ազգային ժողովի տարածք մեր սիրելի ընդդիմադիր պատգամավորների ստորագրությունները ստանալու նպատակով։ Լավ մնացեք, կհանդիպենք։